Բազմիցս նշել եմ իմ հոլովակներում, որ շատերիս կյանքը պատրաստվում է փոխվել օգոստոս ամսին։ Սա իհարկե պայմանավորված է արևի և լուսնի խավարումներով։ Սակայն պետք է առանձնացնեմ 3 համաստեղության նշան, որոնց կյանքը ավելի հակված է փոխվելու, հատկապես անձնական հարթակում։ Սիրելիներս, յուրաքանչյուրիս ձեռքերում է գտնվում մեր ճակատագիրը, և եթե մենք բաց թողնենք մեզ տրված հնարավորությունները, մենք այդպես էլ չենք կարողանա հասնել նրան, ինչին մենք ուզում ենք։ Եվ եթե դուք ուզում եք հասկանալ, թե ինչ փոփոխություններ են սպասվում և որ նշաններին, ապա բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի ինձ չկորցնեք ձեր տեսադաշտից։ Դե ինչ գնացինք, առաջին նշանը իհարկե մեր շատ սիրելի տաքարյուն խոյերն են։ Յուպիտեր մոլորակը միայն վերջերս մուտք է գործել ձեր 5-րդ ոլորտ, և արդեն օգոստոս ամսին դուք կունենաք հրաշալի հնարավորություն, հատկապես այն խոյերը, ովքեր միայնակ են, ծանոթանալու, սիրահարվելու, ինչու չէ նաև ամուսնանալու նպատակով։ Հաջորդ նշանը իհարկե մեր շատ սիրելի առյուծներն են, որոնք ոչ միայն օգոստոս ամսվա, այլ ամբողջ 2026 և 2027 թվականի հերոսներն են։ Սիրելիներս, նշել եմ արդեն, որ Յուպիտեր մոլորակը, մեծ երջանկության մոլորակը մուտք է գործել ձեր առաջին ոլորտ, և սա նշանակում է, որ ձեզ տրվում է բազմակի հնարավորություններ կարգավորելու, ստանալու ձեր ուզածը, իսկ առյուծները, ինչպես միշտ, լինում են փառամոլ և ամբիցիոզ են լինում, այսինքն նրանք երբեք քչով չեն բավարարվում, և ահա Յուպիտերը այստեղ է, որպեսզի բավարարի ձեր պահանջները, և հատկապես սիրելիներս, արևի խավարում է սպասվում օգոստոսին, որը ամբողջովին փոխելու է ձեր կյանքը, չէ՞ որ արևի խավարում նշանակում է նոր հնարավորություններ, նոր մարդիկ, և այստեղ հնարավոր է, որ նոր մարդ ներխուժի ձեր կյանք, որը կփոխի ձեր անձնական հարթակը։ Երրորդ նշանը իհարկե մեր շատ սիրելի ինքնատիպ ջրհոսներն են։ Սիրելի ջրհոսներ, ձեր գլխավոր մոլորակ Ուրանը գտնվում է երկվորյակներում, որը ձեզ համար նույնպես հանդիսանում է 5-րդ ոլորտ։ Սիրելիներս, դուք պետք է լինեք ինչքան հնարավոր է ինքնատիպ և բաց թողնեք անցյալի կարծրատիպերը, առաջ շարժվեք, առաջ նայեք, փոխեք ձեր արժեհամակարգը, և Ուրանը ձեզ իհարկե կբերի նոր հնարավորություններ կառուցելու ձեր անձնական կյանքը նորովի։